Armatnerov Hayrakan Komits, ես Ծնդով Խաչեն գյուղից եմ, յուղը հայ քաղաքացիական իրականության հայտնի է Ղազարոս Սաղայնի ծնդաբայրով, Ղազարոս Սաղայնի պապը ու պապու եղբայրները մեր գյուղից գաղթել են և Հրաստանում հիմնադրել են Խաչեն Բոնսի Խաչեն գյուղը, մենք Արցախի Խաչեն գյուղից ենք։ Մայրական կողմս ուղի 100 տարի առաջ Շուշիում հայկական ջարդերի ժամանակ մեծ տատս վերցնելով իր երեխաներին և կորցնելով ամուսնուն թողել է Շուշին և հեռացել է Շուշիից։ Մայրական կողմից շատ հետաքրքիր տոհմ ունենք, ազգանունը Բարուչյանն էր, տոհմը հայ-ռուսական պատերազմի ժամանակ զբաղվում էր Բարութով, Բարութային արտադրում, և մեր ազգանունը, մայրական կողմի ազգանունը Բարուչյաններ են։ Շուշեցի տատիկը պատմում է, որ Շուշիի կոտորածի ժամանակ բոլոր ջրհորները Շուշիին լցված էին հայկական դիակներով, նույնիսկ ասում են, ականատեսները ասում են, որ անցյալ դարի 60-ական թվականներին 20-ական թվականների կոտորածից մնացած ու ավերված քաղաքը դեռևս երևում էր այդ ավերակները քաղաքի, երբ 1992 թվականին ազատագրվեց նորից Շուշին, 100 տարեկան այդ ավերակները դեռևս կային քաղաքում։ Շուշին հայկական միակ բերդաքաղաքն է, որ մոխիրներից ամեն անգամ վերհառնելով նորից շենանում է ու միշտ հայկական շունչը Շուշիում եղել է ու հավատում ենք, որ նորից կլինի։ Հենց այդ հայկական արմատների կանչով ես նորից վերադարձա Շուշի, տուն կառուցեցի, երազում եմ ապրել Շուշիում և իմ կյանքի մայրամուտ անցկացրել Շուշիում, նույնիսկ Ամերիկայի երգչի Յարակ Սվարդերեսյանը միշտ ասում էր, ես պիտի գամ Շուշիում մահանամ ու Շուշիում պիտի ապրեմ։ Երբ իմացա, որ Շուշին արդեն խորը դիպրեսիա ապրեցի, բայց հետո հավատում եմ, որ նորից վերադառնալու է Շուշին, սպասում եմ նորից վերադառնամ իմ տուն։ Ու ամեն ինչ եմ թողել, ունեցվածք, ամեն ինչ, տուն, բայց երեք բան, որ շատ կուզեի հետ վերադարձնել, գեղանկար, որ նվեր եմ ստացել, երկրորդը դա իմ նոթբուքն է, որ իմ կյանքի պատմությունն է, իմ նկարներն են անձնական, ու երրորդը 1992 թվականին Շուշի ազատագրման 25-ամյակին նվիրված բրոնզե բանալին էր, որը աշխարհում 25 հատ էր արտադրվել, որից մեկը ես ունեի, ցավոք սերտետը մնաց Շուշիում։ Շուշին իմ համար աշխարհի բոլոր հայերի հպարտությունն էր, իմ համար իմ հպարտությունն էր, իմ քաղաքն էր, ցավոք սերտի այսօր ես չեմ կարող գնալ տուն, սակայն հավատում եմ, որ օրերից հետո բոլորս պիտի վերադառնանք Շուշի։ Պատերազմը չտարավ հայ ժողովրդի հպարտությունը, որովհետև հայ ժողովրդը մինչև վերջին մարտը, մինչև վերջին կռիվը կենացու մահու կռիվ էր տանում թշնամու հետ, ես հավատում եմ, որ մեր ազգը վերադարձնի անիչ կորցրել ենք։ Հաճախ քայլում եմ իմ տան մոտով, քայլում եմ Ղազանչեցուց եկեղեցում, ես սիրում եմ գիշերները զբոսնել Ղազանչեցուցի բակում և կանաչ ժամում ևս։ Մտքով Շուշիում եմ, բայց հավատում եմ, որ մի օր մարմնով ևս վերադառնամ Շուշի։ Ես մասնագիտության պատմաբան եմ, մի բան կարող եմ ասել, որ հայ ժողովրդի ստեղծման օրվանից մինչև մեր օրերը, մեր ժողովրդը միշտ պատերազմի մեջ եղել, միակ առանցք, որ պատերազմ չենք ունեցել Թշնամուի, դա սովետական ժամանակաշրջանն էր, 70 տարի երկիրը խաղաղ ապրեց, բայց խորհրդային տարիներին ևս կային տարբեր ազգային միջադեպեր հայերի, արցախցիների ու ադրբեջանցիների միջև, ու պարզ էր, որ օրերից մի օր պիտի արցախյան շարժումը լիներ և համայն հայության առանցքը դարձավ Արցախը միավորեց աշխարհի բոլոր հայերին։ Մենք երկու անգամ ենք կորցրել, 87 թվականին հայրիկս որոշեց, որ պիտի տեղափոխվենք շարժումից առաջ, պիտի տեղափոխվենք Արցախ Բաքվից, մենք մեր հետ վերեցինք նոր տարվա տոնածառը մեր ու գյուղում անցկացրինք, դիմավորեցինք նոր տարին, փաստորեն մի տարի անց Բաքվի ջարդերից հետո մենք տուն կորցրինք, տոնածառը մնաց։ Այս վերջի 19-20 թվականի նոր տարում Շուշիի վերջին անգամ Շուշիի նոր տարին դիմավորելուց հետո, քանի որ մենք պատշգամբ չունեինք տունը, միշտ տոնածառը տանում ենք գյուղ, որ հաջորդ տարին դեկտեմբերին հետ բերենք, այս անգամ ևս տունը կորցրինք, բայց տոնածառը մնաց գյուղում։ Երկու անգամ տուն ենք կորցրել, բայց տոնածառը փրկվել է։ Տոնածառը նոր կյանքի սկիզբն է երևի, նոր կյանք պիտի սկսենք ու նորից պիտի մեր կյանքը շարունակում է, նորից պիտի ապրենք։ Տատիկս մահացավ, տան բանալին ձեռը ու օր ձեռը, սովետական թվերին օր ձեռը են տալիս, հիմա ունենք երկու բանալի, մեկը Շուշիի տան բանալինը, մեկը Բաքվի տան բանալին, ունենք նաև երկու ցեփականության վկայական, բայց ցեփականությունը չկա։ Ես ևս դիմել եմ մարդու իրավունքների պաշտպանին, ես գիտեմ, որ հավաքագրում են Բաքվում ու Ադրբեջանում ապրած տարբեր քաղաքներում ու ջարդերից հետո Ադրբեջան լքած հայերի ու հայ ընտանիքների ունեցվածքի հաշվառում էր անցկացվում, որպեսզի դիմեն Եվրոդատարան և մարդու իրավունքների տարբեր միջազգային դատարաններ, ես ևս մամայից խնդրեցի այդ սեփականության վկայականը, օրձերը, մենք ևս դիմել ենք, սպասում ենք պատասխանին, իսկ թվում է օրերից մի օր
նաև Արմենության Հայաստանում մեր ժողովրդի կորցրածը պիտի վերադարձվի։ Իհարկե ռազմագերիները առաջնային են, մենք եւս ունենք հարազատներ, որոնք կորցրել ենք պատերազմի ժամանակ։ Սպասում ենք, հույսը չի մահանում երբենք, որ իրենց մի օր մենք հավատում ենք, որ տղաները պիտի վերադառնան տուն, հայրենիքն առանց սպասում է։ Մենք պիտի պայքարենք մեր ունեցվածքը, մեր կորցրած հողերը, մեր տունը, մեր տեղը նորից վերադարձնենք։ Ես ծնվել եմ Ստեփանակերտում, 1 տարի անց մենք տեղափոխվել ենք Բաքու ապագա աշխատանքի բերումով։ Հիշում եմ, որովհետև ես իմ առաջին ուսուցչուհին Բաքու, ես սովորել եմ առաջին դասարան գնացել եմ Բաքու, երբ արդեն տեղափոխվել ենք շարժման այդ ամենասկզբին տեղափոխվեցինք Ստեփանակերտ, միշտ հոկտեմբերի 5-ին իմ դասարանցիները Ստեփանակերտի իջնում էին առաջին ուսուցչուհու մոտ տոնը շնորհավորելու, ես միշտ տխրում էի, քանի որ իմ ուսուցչուհին չկա, Բաքու մնացել, ուած ռուսկնիկ էր, մոտ 25 տարի անց ես իրան գտա Մոսկվայում ու իր ծնունդին ու ուսուցչների տոնին ամեն անգամ զանգում շնորհավորում եմ։ Ես հիշում եմ, որ 88 թվականին անին ամեն ինչ սկսվեց, այն ժամանակ դռների վրա կպցնում էին ազգանուններ ու մեր մուտքը, մեր շենքը շատ մեծ 8 մուտք ուներ, մենք 8-րդ վերջին մուտքում էինք ապրում, առաջին հարկ, ու առաջի հարկի 3 հարևաններով հայ ենք, երկրորդ, երրորդ, չորրորդ հարկերում հիշում եմ մեկական հայ ընտանիք կար, 5-րդ հարկում եւս 3 ընտանիքներն էլ հայ էին։ Ես հիշում եմ, որ ասացին թուրքերը մտնում են մուտքեր, ջարդում են հայկական հայերի դռներ, բան, ես հիշում եմ, որ տատիկս այդ պապաս մեր հետ չէր, տատիկս Սարևանի այդ ամուսնուն կանչեց, պոկեցին այդ բանա իր ազգանունը, իր ազգանունը հայկական, որ թուրքերը չմտնեն, չիմանան, բայց այնքան միամիտ էին հավատում, եթե պոկում ես, տակին երկու ուրիշ գույն ամանում, մեկը այդ նշանակում է պոկացավ հայ ընտանիքը այլի տեղ ապրում։ Հիշում եմ, վախում ենք, այտենց փոքր երեխեք էինք, նստած էինք տունը, չէինք գնում, ու դպրոց չէինք գնում այդ օրերին։ Բնական է, մենք բալիկ փոքր ենք, երեխաներ ենք, վախենում ենք, բայց հայ ժողովրդին սպանելու կոտորել չի լինի, հայի ոգին միշտ տեղն է, ու դարեր շարունակ մենք պայքարի մեջ ենք, ու երբեք ու երբեք հային ոչ մեկ սպանելու կոտրել չի կարա։ Դարիներ շարունակ մենք լինելով պատերազմի մեջ, մենք ագրեսոր չդարձանք, բայց մենք մեր սերունդենի սորացում ենք հայրենիքի հանդեպ սիրո մասին, բայց ճշտամին օրորցային իր երկերով նույնիսկ հայ ժողովրդին գյավորուշուն է անվանում, ու մանկուց այդ երեխաների սորացում են, որ իրանք մենք ճշտամին ազգեր ենք, բայց մենք ուղղակի մենք մեր հայրենիքն ենք պաշտպանում, թե ու աշխարհը պիտի հասկանա ու իմանա, որ Արցախով ու Հայաստանով վերջանում է քրիստոնեության սահմանը, եւ մենք ոչ թե մենք հողն ու հայրենիքն ենք պաշտպանում, մենք պաշտպանում ենք համայն քրիստոնեությունը, որովհետեւ հենց Արցախում ու Հայաստանում վերջանում է քրիստոնեական աշխարհը ու սկսում է մուսուլմանական սահմանը։ Մեր սերնդի նպատակն է հասանելի դարձնել աշխարհին հայ ժողովրդի պատմությունը, նրա ազատագրական պայքարը, որպեսզի մարդիկ աշխարհն ու Եվրոպան հասկանա, որ մենք ճիշտ ենք եւ պաշտպանում ենք մեր հողը, մեր հայրենիքը ու մեր ժողովրդին ու մեր իրավունքները։ Ես հավատում եմ, օրերից մի օր նորից վերադարձնելու ենք եւ Շուշին, եւ մեր կոցրած հողերը, եւ Գետաշենը, եւ Շահումյանը, եւ կունենանք միացյալ մեծ Հայաստանը։